Ողջույն ինկերներ, այսօրվա մեր տեսանյութի հերոսի պատմությունը դեռ վերջերս տարածվեց ամբողջ համացանցով մեկ և շատերին զարմացրեց։ Այս տղայի պատմությունը մեզանից շատերին կարող է դաս տալ։ 17 տարեկանում Գարի Սանդերսը Ավստրալիայից հայտնվեց փողոցում առանց գումարի, և այդ ամենայն պատճառով, որ նրա բիզնես պլանը տապալվեց։ Դեռ 16 տարեկան հասակում տղան գովազդային ընկերություն էր բացել համացանցում։ Տղան իր ծնողներից թողած ամբողջ գումարը ներդրել էր այդ գործի մեջ։ Մնալով առանց գումարի ու առանց գումարի աղբյուրի, նա հայտնվեց դրսում։ Նա ամենահասարակ գիշերելու տեղ չուներ։ Տղան երբեմն գիշերում էր իր համադասրանցիների տանը։ Կարող ենք ասել, որ տղայի համադասրանցիները տղայի ներկայությունից այդքան էլ գոհ չէին։ Գարին ասում է, որ դա իմ կյանքում ամենադժվար ժամանակներն էին։ Առաջին գիշերը, երբ նա դրսում էր հայտնվել, տղայի համար դա սարսափելի վախենալու էր։ Տղան պատկերացում չուներ, թե որտեղ գնար ու ինչ աներ։ Սանդերսը երբեք չէր մտածում, որ երբևէ կկանգնի նման խնդրի առաջ։ Դա ամենևին հեշտ չէր, պարզվում է, որ անտուն մարդիկ ունեն իրենց տարածքները։ Տղան ասում է, ինձ բացատրեցին, որ ես թափառում եմ այնտեղ, որտեղ չի կարելի։ Ես մտնում էի մթերային խանութ ու հարցնում, արդյոք նրանք չունեն ավելացած հին մթերք։ Ինձ չեն մերժում, իսկ ժամանակի հետ հայտնվեցին այնպիսի մարդիկ, ովքեր ինձ միշտ օգնում էին։ Եվ ի շնորհիվ այդպիսի մարդկանց օգնության ես սովից չմահացա։ Ես շատ էի լսել պատմություններ այն մարդկանց մասին, որոնք դրսում էին հայտնվել, բայց միշտ վստահ եմ եղել, որ երբեք նման իրավիճակում չեմ հայտնվի։ Այդքան էլ պարզ չէ, թե այդ ամենը ինչպիսի ավարտ կունենար, եթե տղայի գլխում մի միտք չծագեր։ Մի ցուրտ օր կամուրջի տակ նստած տղան հասկացավ, որ այդպես շարունակվել չի կարող։ Նա որոշեց փոխել իր կյանքը, և գնալով քիչ առաջ կասենք, որ տղայի մոտ ստացվեց, և հիմա տղան իրեն շատ բան կարող է թույլ տալ։ Երիտասարդ միլիարդատերը, ինչպես նա է ասում, իր հաջողության համար նա պարտական է միայն փողոցին։ Տղան շատ մտքեր ուներ, թե ինչպես դուրս գալ այդ իրավիճակի միջից, բայց այդ մտքերից ոչ մեկը արդյունք չէր տալիս։ Այդ ժամանակ Գարին հիշեց, որ դպրոցական տարիներում նա հաջողությամբ էր ծրագրավորման դասերը սովորում։ Ուսուցիչները միշտ լավ էին գնահատում տղային ու անգամ տարբեր միջոցառումների հրավիրում։ Կիբեռնետիկային նվիրված միջոցառումների ժամանակ տղան միշտ մրցանակային տեղեր էր զբաղեցնում։ Սպասելով առավոտվան, տղան վերջին գումարով որոշեց գնալ ու մտնել ինտերնետ։ Գարին որոշեց IT ոլորտում մարդկանց գտնել, որոնք պատվերներ կկատարեին։ Տղան գիտեր, որ եթե դա չհաջողվեր, այլ տարբերակ նա ուղղակիորեն չուներ։ Տղան շատ ընկերություններ զանգահարեց, բայց ամենտեղ նրան մերժում էին։ Ամբողջ բանը նրանում էր, որ նա շատ երիտասարդ էր ու բարձրագույն կրթություն չուներ։ Այդ որոնումները շարունակվեցին ամեն օր մի քանի ամիս։ Գարին ասում է, որ քիչ էր մնացել ես հանձնվեի, բայց մի անգամ բախտը ժպտաց անտուն տղային։ Ընկերություններից մեկը տղայի համառության շնորհիվ որոշեց փորձել տղային։ Ինչպես պարզվեց, Գարին իրականում շատ տաղանդավոր էր։ Գործատուի համար Գարին աշխատանքի վերցնելը դա իրական արդյունավետ ներդրում էր։ Անտուն տղային վերցրեցին աշխատանքի ու գիշերելու համար տեղ հատկացրեցին։ Քանի որ արդյունքները, որը ցույց էր տվել Գարին, դա ուղղակի փայլուն էր։ Ամեն օր տղայի վիճակը ավելի էր լավանում, նա բնակարան էր վարձել ու ապրում էր առանձին։ Եվ չնայած այդքան լավ փոփոխությունների, Գարին որոշեց անել այն, ինչը վաղուց երազում էր։ Նա որոշեց IT ոլորտում գործի սկիզբ դնել, և դա աշխատեց։ Տղայի եկամուտները օրը-օրի վրա ահռելի կերպով մեծանում էին։ Նա չէր հավատում, որ իր սեփական գործը կարող էր իրեն այդպիսի հաջողություն բերել։ Հիմա Գարին միլիարդատեր է, որի գեղեցիկ կյանքը իրապես նախանձելի է։ Հիմա նա աշխարհի ամենաերիտասարդ հաջողակ գործարանների շարքում է։ Նրա ընկերությունը մեծ հաջողություն ունի, և տղային ահռելի եկամուտ է բերում։ Երիտասարդ միլիոնատերը դժվար կյանքի փորձով կիսվում է մարդկանց հետ, թե ինչն է բերել իրեն հաջողության։ 5 խորհուրդ, որը Գարին է տալիս։ Այնպես հագնվիր, որպիսի լինես վստահ։ Քնիր գոնե օրը 8 ժամ։ Շատ կարդա այն թեմայով, որը քեզ դուր է գալիս։ Եղիր խնայող, և հիմացիր, ինչի վրա ես գումարը ծախսում։ Վստահ հիմացիր, թե ինչն է քո նպատակը, գումարը չի կարող նպատակ լինել։ Գարին ասում է, որ կյանքի այդ բարդ հատվածը իրեն մեծ դաս է տվել։ Այնպես ստացվեց, որ տղան փողոցից ի զարմանս շատերի կարողացավ ոտքի կանգնել։ Հիմա նա շատերի համար օրինակ է ծառայում։
Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, շնորհակալ ենք ուշադրության համար, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, գնահատեք տեսանյութը, բաժանորդագրվեք ալիքին, մնաք բարով, մինչ հանդիպում։